Ինչ կարող եք տեսնել մարտի եւ ապրիլի կեսերին, ինչը չեք տեսնի սկզբում եւ վերջում։ Ծաղիկներ հունվարի վերջում, իսկ լսել եք արդյոք պոպուծի հավելվածի մասին։ Ամենտեղ կարելի է միշտ տեսնել գեղեցիկ աղջիկներին, ցանկալի է։ Տրամաբանական էր։ Ձյուն մեկ-մեկ լինում է 10-ով 0։ Մենք սեն բան չէինք տեսել։ Իսկ պատասխանը՝ ողջույն։ Այսօր մեր անցորդներին կտանք մի տրամաբանական հարց եւ կտեսնենք, թե ինչպես են նրանք արագ կողմնորոշվում նման իրավիճակում։ Իհարկե, կներկայացնենք նաեւ մեր լավ գործընկերոջը՝ Պոպուծի ընկերությունը, եւ միասին կվայելենք այս գեղեցիկ արևոտ օրը։ Վերջապես երկար անձրևներից հետո։ Գնացինք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչ կարող եք տեսնել մարտի եւ ապրիլի կեսերին, ինչը չեք տեսնի սկզբում եւ վերջում։ Մարտ, ապրիլ, այ կեսերին։ Մի վայրկյան մտածեմ, ասեմ։ Լավ, հուշեմ մի փոքր, հունվարի վերջում էլ դա կարող եք տեսնել։ Ծաղիկներ։ Ծաղիկներ հունվարի վերջում։ Չնայած, հա, կարող է։ Ինչի՞ չէ։ Սիրում եք ծաղիկներ։ Հա։ Ահա։ Լավ, իսկ լսել եք Պոպուծի հավելվածի մասին։ Չէ։ Պոպուծին հարթակ է, որը ներառում է Հայաստանի բոլոր երթերը։ Բաժանորդագրվում եք Պոպուծին եւ անմիջապես ստանում եք 1500 դրամ բոնուս ձեր դրամապանակին, որը կարող եք հետո ձեր երթերի ընթացքում օգտագործել։ Ինչպես նաեւ օրվա կտրվածքով մեկ երթից կարող եք ստանալ 50% հետ վճար։ Այնպես որ եթե ուզենաք գնալ մարզեր, օրինակ ծաղիկներ տեսնելու կամ բերելու եւ մայրիկին նվիրելու, կարող եք օգտվել Պոպուծի հավելվածից։ Լավ։ Շնորհակալ եմ ձեզ։ Ի դեպ, Պոպուծի ընկերության կողմից ձեզ փոքրիկ հուշանվեր։ Ծաղիկներ չի, կներեք, բայց այսպես։ Շնորհակալ եմ, ձեզ լավ օր։ Ձեզ էլ մերսի շատ։ Ձեզ էլ մերսի։ Ինչ կարող եք տեսնել մարտի եւ ապրիլի կեսերին, ինչը որ չեք կարող տեսնել սկզբում եւ վերջում։ Դե բնականաբար գարնան զարթոնքն է, երբ ծառերը ծաղկում են, այդ միայն ակնհայտ է ապրիլին եւ մինչեւ մայիսի, մարտի կեսերը մինչեւ ապրիլի կեսերը, որ չեն կարող տեսնել տարվա ոչ մի եղանակին։ Շատ լավ, ինչպես հասկացա, գարունը շատ եք սիրում։ Շատ, եւ հենց հիմա վայելում ենք երևանյան գարունը, շատ հաճելի է։ Անկեղծ ես էլ նամանավանդ վերջին ժամանակների անձրևներից հետո։ Իսկ քանի որ արդեն այսպիսի տրամադրող եւ լավ ջերմ եղանակներ են, կարծում եմ կուզեք նաեւ այցելել ինչ-որ Հայաստանի այլ վայրեր եւ վայելել բնությունը, ճիշտ է։ Այո, ինքս շատ եմ սիրում ճամփորդել, քանի որ աշխարհագետ եմ եւ ուրիշ աչքով եմ ընկալում բնությունը, բնության զարթոնքը իհարկե։ Հրաշալի է։ Մեր զբոսաշրջիկներին, ովքեր գալիս են Հայաստան, անպայման այցելեն մեր թանգարանները բարձ երկնքի տակ։ Շնորհակալ եմ շատ, նաև լավ ինֆորմացիա տվեցիք, օգտակար, կարևոր։ Իսկ լսել եք արդյոք Պոպուծի հավելվածի մասին։ Հա, իհարկե լսել եմ։ Շատ հաճախ օգտվում եմ, հատկապես Վրաստան գնալուց շատ հարմար է ինքը եւ այդպես օգտվում ենք։ Իհարկե ապրում ենք եւ դրայվի մեջ ենք, հասկանում ենք ինչ է կատարվում մեր շուրջ բոլորը։ Իհարկե, դրայվ միշտ Պոպուծի հետ։ Պոպուծին հարթակ է, որը ներառում է Հայաստանի բոլոր երթերը։ Ի դեպ, եթե նոր ուղևոր եք, բաժանորդագրվում եք, դուք արդեն դա հաստատ գիտեք, 1500 դրամ միանգամից ստանում եք ձեր դրամապանակին եւ օրական մեկ երթից ունենում եք 50% հետ վճար։ Շնորհակալ եմ ձեզ շատ եւ լավ օր եմ մաղթում։ Շնորհակալություն ինֆորմացիայի համար, ձեզ նույնպես լավ օր եմ մաղթում։ Եվ իհարկե, Պոպուծի ընկերության կողմից ձեզ փոքրիկ հուշանվեր, որ ձեր երթերը ավելի հաճելի լինեն։ Չսպասված նվեր ստանալը։ Շնորհակալություն Պոպուծին։ Ինձ նույնպես շատ հաճելի էր, ձեզ լավ օր։ Ինչ կարող եք տեսնել մարտի եւ ապրիլի կեսերին, ինչը չեք տեսնի սկզբում եւ վերջում։ Ինչ կարող ենք տեսնել մարտի եւ ապրիլի կեսերին, ինչը չենք տեսնի սկզբում եւ վերջում։ Չէ, նկատի ունեմ մեջտեղներում կտեսնեք, սկզբում եւ վերջում չեք տեսնի։ Մենք երեք շոտիկի կմնամ գեղեցիկ աղջիկները։ Գեղեցիկ աղջիկներին ինձ թվում է տարի 12 ամիս կտեսնեք։ Ժանա պատասխանեմ մի քիչ արագ մտածելով։ Իսկ լսել եք Պոպուծի հավելվածի մասին։ Հա, ոնց չեմ լսել, դաժե ոնց որ ունեմ էլ, ասեմ ձեզ։ Իսկապես ունեք, օգտվում եք, ստուգենք, տեսնենք։ Զանգել էի դաժե հեռախոսի համարը կար, ինձ ասեցին ոնց է, մի րոպե։ Մինչ դուք փնտրում եք, ես ասեմ, նշեմ, որ Պոպուծի հավելվածը ներառում է Հայաստանի բոլոր երթերը մեկ հարթակում։ Յուրաքանչյուր Ինչ էր, ես զանգեցի, ճիշտ ասած հետաքրքրվեցի ինչ է իրանից ներկայացնում, որովհետև ինձ հղումներ եկել։ Հա։ Չէ, հա, նշեցին, որ բան կա, ստեղ չկար առաջ դա, հիմա նոր առաջի հավելվածն է, ոնց հասկացա, միակ։ Հա, Հայաստանում միակ։ Հայաստանում, հա, բան այդ մասնագետի հետ խոսեցի, ասեց պետք է ռեգիստրացիան անցնենք, հա, որ նու կարողանում ես մարդ վերցնել ճանապարհ։ Օգտվել եք դուք ամեն։ Չեմ օգտվել, ճիշտ ասած, Օգտվել, հա։ որովհետև ասես քաղաքից դուրս է գործում մենակ։ Հա, մարզերում, ահա։ Ինֆորմացիան ունեմ։ Ահա, հրաշալի է, ուրեմն դուք գիտեք, ես մեր մյուս հետևորդներին տեղեկացնեմ, որ գրանցվելու դեպքում ստանում եք 1500 դրամ բոնուս, որը նստում է ձեր դրամապանակին, դուք արդեն դա գիտեք եւ կարող եք դա հետագայում օգտագործել։ Նաեւ օրական մեկ երթից ստանում եք 50% հետ վճար։ Բարի։ Հրաշալի է։ Դուք հաստատ կօգտվեք, կգնաք մարզեր եւ կտեսնեք գեղեցիկ աղջիկներ։ Արժե, արժե, ամենտեղ կարելի է միշտ տեսնել գեղեցիկ աղջիկներին, ցանկալի է։ Միշտ, միշտ։ Գեղեցիկ ձեր պես։ Շնորհակալ եմ շատ։ Պոպուծի հավելվածի կողմից ձեզ փոքրիկ հուշանվեր։ Շնորհակալություն, միշտ լավ է, բայց որ ես ինֆորմացիա ունեմ դրանից։ Մերսի շատ։ Ձեզ նույնպես շնորհակալություն։ Մաղթում եմ հաջողություն, թող բոլորն էլ օգտվեն։ Շատ, շատ շնորհակալ եմ, լավ։ Ինչ կարող եք տեսնել մարտի եւ ապրիլի կեսերին, ինչը չեք կարող տեսնել սկզբում եւ վերջում։ Չգիտեմ։ Մարտ, ապրիլ։ Մարտ, ապրիլ։ Լավ, մի փոքր հուշեմ։ Դա կարող եք տեսնել նաեւ հունվարի, փետրվարի վերջում։ Ամենավերջում։ Ձմեռային բոլոր ամիսների վերջում։ Բայց նաև մարտի եւ ապրիլի կեսերին։ Ձյուն։ Տրամաբանական էր։ Ձյուն մեկ-մեկ լինում է։ Հիշում եմ մի անգամ ապրիլի մեջտեղներում ձյուն էր եկել։ Անցանք առաջ։ Անցանք առաջ։ Պոպուծի հավելվածի մասին լսել եք։ Ոչ։ Պոպուծին մի հարթակ է, որը ներառում է Հայաստանի բոլոր երթերը։ Մեկ հարթակում, բոլոր երթերը։ Եթե նոր եք գրանցվում, նոր ուղևոր եք, ստանում եք 1500 դրամ բոնուս ձեր դրամապանակին, որը կարող եք օգտագործել երթերի ժամանակ։ Ինչպես նաև օրական մեկ երթից ստանում եք 50% հետ վճար։ Եվ? Կօգտվեք Պոպուծի հավելվածից, եթե օրինակ մարզեր գնում եք հաճախ։ Չէ, չէ, ես նոր եմ եկել մեկ շաբաթով, դրա համար չէ։ Բայց ամեն դեպքում, եթե հասկացա, Բայց հասկանալի է, շատ։ Եթե ճամփորդեք դեպի մարզը, Եթե ճամփորդեմ, հա, իհարկե։ Առաջարկում ենք շատ մատչելի տարբերակ։ Շնորհակալություն։ Պոպուծի հավելվածի կողմից ձեզ փոքրիկ հուշանվեր, որ եթե ճամփորդեք դեպի մարզեր, օրինակ ճանապարհին գրառումներ կատարեք։ Եղավ, ձեզ հաջողություն։ Շնորհակալ եմ շատ։ Ինչ կարող եք տեսնել մարտի եւ ապրիլի կեսերին, ինչը որ չեք կարող տեսնել սկզբում եւ վերջում։ Կեսերին։ Ապրիլի դեպքում հենց ամենակեսին, մեջտեղում, մարտի դեպքում մի քիչ ավելի դեպի վերջ, մի քիչ։ Արև, չգիտեմ։ Արևը դժվար բարդ հարց է, որտեվ արևից մարդ գլուխ չի հասկանում, էն էլ էս տարի։ Չէ, ու չգիտեմ, տենց պրազնիկ կա, չգիտեմ։ Հետաքրքիր բան եք ասում, միգուցե, չգիտեմ։ Ապրիլի 7-ին գեղեցկության օրն է, մարտի 8-ին էլ էլի գեղեցկության օրն է աղջիկների։ Կա տրամաբանություն, դուք ինձ 10-ով 0 արեցիք ձեր ասածով։ Իսկ լսել եք Պոպուծի հավելվածի մասին։ Չէ։ Պոպուծին հարթակ է, որը ներառում է Հայաստանի բոլոր երթերը, այսինքն եթե ուզում եք ինչ-որ մի տեղ ուղևորվել, կարող եք ներբեռնել Պոպուծի հավելվածը եւ օգտվել այդտեղից։ Յուրաքանչյուր նոր գրանցվող ուղևոր ստանում է 1500 դրամ բոնուս իր դրամապանակին, որը հետո կարող է օգտագործել, ինչպես նաև օրական մեկ անգամ ստանում եք 50% հետ վճար ձեր մեկ երթից։ Եթե գնաք օրինակ մարզեր, չգիտեմ, ապրիլի 7-ը կամ մարտի 8-ը մարզում նշելու, կօգտվեք Պոպուծի հավելվածից։ Հա, հա, конечно, կօգտվեմ։ Շնորհակալ եմ ձեզ։ Մարտ եւ ապրիլ ամիսների կապակցությամբ Պոպուծի ընկերության կողմից ձեզ փոքրիկ հուշանվեր։ Սա գրիչ է, սա էլ կախազարդ։ Մերսի շատ։ Շնորհակալ եմ ձեզ, լավ օր ձեզ։ Ձեր գարնանային տեսքին համահունչ, այսպիսի մի հարց։ Ինչ կարելի է տեսնել մարտի եւ ապրիլի կեսերին, ինչը որ չի կարելի տեսնել սկզբում եւ վերջում։ Մարտի եւ ապրիլի կեսերին ինչ կարելի է տեսնել, ինչ որ չի տեսնել սկզբում եւ վերջում։ Մեջտեղում կա, սկզբում վերջում չկա։ Ինչ որ հուշումներ չկան։ Ասեմ, նույնը կարող եք տեսնել հունվարի եւ փետրվարի վերջում։ Վերջում։ Ամենավերջում, ասեմ ավելի։ Տոներ։ Տոներ։ Հետաքրքիր բան եք ասում, այնուամենայնիվ ձեր տեսանկյունն է ու շատ հետաքրքիր է։ Կարելի է նստել եւ մտածել, որ ամիսներին երբ են տոները։ Լավ, իսկ լսել եք արդյոք Պոպուծի հավելվածի մասին։ Չէ։ Պոպուծին հավելված է, որը ներառում է Հայաստանի բոլոր երթերը մեկ հարթակում։ Ի դեպ, երբ նոր եք գրանցվում, հավելվածին, ստանում եք 1500 դրամ բոնուս ձեր դրամապանակին, որը կարող եք ձեր երթերի ընթացքում օգտագործել։ Նաև օրվա կտրվածքով ձեր մեկ երթից ստանում եք 50% հետ վճար։ Եթե ուզեք գնաք մարզեր, ապա արդեն գիտեք մատչելի, հաճելի եւ հարմարավետ տարբերակը։ Շնորհակալ եմ, իսկ պատասխանը ո՞րն էր։ Իսկ պատասխանը Պոպուծի ընկերության կողմից ձեզ փոքրիկ հուշանվեր։ Շնորհակալ եմ շատ, ձեզ լավ օր եմ մաղթում։ Ձեզ էլ։ Ինչ կարող եք տեսնել մարտի եւ ապրիլի կեսերին, ինչը որ չեք կարող տեսնել սկզբում եւ վերջում։ Մի փոքր հուշեմ, դա կարող եք նաև տեսնել ձմեռային բոլոր ամիսների ամենավերջում։ Ամենավերջում։ Բայց լավ, կենտրոնացեք մարտի եւ ապրիլի վրա, կեսերին ինչ կա։ Ինչ կարող ենք տեսնել կեսերին, որը չկա վերջում եւ սկզբում եւ վերջում։ Եթե օրացույցին նայենք, թվերը կարանք տեսնենք օրերի։ Տրամաբանական պատասխան շատ տվեցիք, 10-ով 0։ Հա, գիծը տարաք լրիվ ուրիշ տեղ եւ շատ տրամաբանական հարց տվեցիք։ Լավ, իսկ լսել եք արդյոք Պոպուծի հավելվածի մասին։ Ինչ։ Պոպուծի հավելվածի մասին լսել եք։ Պոպուծին մեկ հարթակ է, որը ներառում է Հայաստանի բոլոր երթերը։ Այ եթե ուզեք ճամփորդել դեպի մարզեր, կարող եք օգտվել Պոպուծիից, շատ հարմարավետ է։ Յուրաքանչյուր նոր գրանցված ուղևոր ստանում է 1500 դրամ բոնուս իր դրամապանակին, ինչպես նաև յուրաքանչյուր օր մեկ երթից ստանում եք 50% հետ վճար։ Շատ բարի, շատ բարի։ Ի դեպ, Պոպուծի հավելվածի կողմից ձեզ փոքրիկ հուշանվեր։ Ձեզ գարնանային օրեր եմ մաղթում, շնորհակալ։ Հաջողություն ձեզ։ Տեսություն։ Ինչ կարող եք տեսնել մարտի եւ ապրիլի կեսերին, ինչը որ չեք տեսնի սկզբում եւ վերջում։ Շատ բան։ Շատ բան, իհարկե շատ բան։ Այ օրինակ, ի՞նչն է առաջինը գալիս ձեր մտքին։ Եղանակը։ Եղանակից խոսելիս։ Եվ այլն, մենք սեն բան չենք տեսել, երևի վեց։ Այ նույն բանը ես էի ուզում ասել, այս տարի եղանակից խոսելը ուղղակի անհնար է, չգիտես ինչ է կատարվում։ Մեկ արև, մեկ անձրև։ Բոլորի թեման է եղանակը այս օրերին։ Իսկ Պոպուծի հավելվածի մասին լսել եք։ Ինչի՞։ Պոպուծի։ Չէ։ Շատ ուրեմն հարմարավետ միջոց է մարզեր այցելելու համար։ Նույնիսկ ունեն դեպի Վրաստան երթուղիներ։ Հիմա բացատրեմ ինչ է։ Պոպուծին հարթակ է, որը ներառում է Հայաստանի բոլոր երթերը։ Երբ բաժանորդագրվում եք, առաջին անգամ ստանում եք 1500 դրամ բոնուս ձեր դրամապանակին, որը կարող եք օգտագործել հետագայում, ինչպես նաև օրվա կտրվածքով մեկ երթից ստանում եք 50% հետ վճար, այսինքն գնում եք, ասենք, Երևանից Գյումրի եւ այդ ճանապարհածախսի կեսը վերադառնում է ձեզ։ Շատ բարի, շատ հաճելի է։ Այ օրինակ, եթե ուզեք եղանակից խոսել Գյումրիում կամ Վանաձորում կամ, չգիտեմ, Վրաստանում թեկուզ, կարող եք օգտվել Պոպուծի հավելվածից։ Մեծ հաճույքով։ Պոպուծի հավելվածի կողմից ձեզ փոքրիկ հուշանվեր։ Շատ հաճելի է։ Շնորհակալ եմ, ձեզ հետ զրուցելը նույնպես հաճելի էր, ձեզ լավ օր եմ մաղթում։ Մերսի։ Ինչ կարող եք տեսնել մարտի եւ ապրիլի կեսերին, ինչը որ չեք տեսնի սկզբում եւ վերջում։ Դե առաջին բանը ինչ է գալիս ձեր մտքով։ Նախ եղանակը։ Ահա, տրամաբանական է, որովհետեւ փոփոխական է, չէ՞ եղանակը։ Էլ։ Էլ։ Ես իմ Այ եղանակից խոսեցինք, կարծում եմ տաք եղանակին հաճելի է գնալ մարզեր, ինչ որ հանգստանալ, բնություն վայելել։ Իսկ իհարկե, իսկ Պոպուծի հավելվածի մասին լսել եք։ Չէ։ Պոպուծին հարթակ է, որը ներառում է Հայաստանի բոլոր երթերը։ Այլ որ ուղղությամբ որ ուզեք գնաք, կարող եք գտնել ձեր նախընտրած երթուղին։ Բաժանորդագրման դեպքում յուրաքանչյուր նոր ուղևոր ստանում է 1500 դրամ բոնուս իր դրամապանակին, որը կարող է օգտագործել հետագա ճամփորդություններին։ Նաև, սա դրա ամենը չէ, օրական մեկ երթից ունենում եք 50% հետ վճար։ Ասենք վաղը որոշում եք գնալ Գառնի Գեղարդ, 50%-ը հետ է վերադառնում ծախսերի ձեր դրամապանակին նորից։ Լավ։ Եվ Պոպուծի ընկերության կողմից ձեր փոքրիկ հուշանվեր, որ ձեր ուղևորությունները ավելի արևոտ ու հաճելի լինեն։ Մերսի շատ։ Ձեզ նույնպես շնորհակալ եմ, լավ օր։ Ձեզ լավ օր։ Մերսի։ Ինչ կարող եք տեսնել մարտի եւ ապրիլի կեսերին, բայց չեք կարող տեսնել սկզբում եւ վերջում։ Լավ եղանակ։ Լավ եղանակ վստահ եք, որ կեսերին կարող եք տեսնել։ Ես այս տարի վստահ չեմ եղանակի վրա։ Բայց կա տրամաբանություն ձեր ասածի մեջ։ Իսկ կա ինչ-որ մի ուրիշ բան, որ ձեր մտքով կանցնի։ Ուրիշ բան։ Լավ, իսկ լավ եղանակ տեսնելու համար որ մարզ է պետք այցելել ըստ ձեզ։ Ուսում են նենց մարզեր, որտեղ լեռները քիչ են ու դաշտային տարածքներ կան, օրինակ Արարատ կամ Արմավիր։ Լավ տեղեկացված եք թվում, ես կգրանցեմ մոտս, որ ուզեմ լավ եղանակ տեսնել գնամ։ Իսկ Պոպուծի հավելվածին ծանոթ եք։ Ոչ։ Պոպուծին հարթակ է, որը ներառում է Հայաստանի բոլոր երթերը։ Այսինքն, եթե լավ եղանակ ուզեք տեսնել, գնաք, ինչպես ասեցիք, Արարատ եւ Արմավիր, կարող եք բաժանորդագրվել։ Ի դեպ, յուրաքանչյուր առաջին ուղևոր, նոր ուղևոր, այսինքն ստանում է 1500 դրամ իր դրամապանակին, որը կարող է հետագայում օգտագործել։ Նաև օրական մեկ երթից ստանում եք 50% հետվճար։ Ասենք 3 անգամ երթևեկել եք, մեկ երթից, առաջին երթից ձեր 50%-ը վերադառնում է կրկին ձեր դրամապանակին, կրկին կարող եք օգտագործել, հետո մեկ-մեկ էլ գնալ մարզեր եւ տեսնել վատ եղանակներ, օրինակ։ Շնորհակալություն։ Ես նույնպես շնորհակալ եմ։ Եվ ի դեպ, որ ձեր երթերը ավելի հաճելի լինեն, Պոպուծի ընկերության կողմից ձեզ փոքրիկ հուշանվեր։ Ես նույնպես շնորհակալ եմ, լավ օր ձեզ։ Ձեզ էլ։ Դե ինչ, իհարկե շատ բան կա տեսնելու մարտին եւ ապրիլին, դուք մեկնաբանություններում անպայման գրեք ձեր տարբերակը, ինչ պատասխան կտայիք դուք։ Եվ իհարկե չենք մոռանում, որ եթե ուզում ենք գնալ մարզեր, ապա կա մի շատ հաճելի, մատչելի եւ հարմարավետ տարբերակ՝ Պոպուծի։ Ներբեռնում ենք հավելվածը, գրանցվում ենք եւ առաջ դեպի մարզեր։